Հուլիսի սկզբին քրեական ոստիկանության գլխավոր վարչության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչությունում ու կենտրոն եւ Նորք Մարաշ վարչական շրջանների հնչական բաժնում օպերատիվ տեղեկություններ ստացվեցին, որ Իրանի Իսլամական Հանրապետությունից ապօրինի հատելու են Հայաստանի պետական սահմանը, բերելով առանձնապես խոշոր չափի թմրամիջոց։ Ձեռնարկվեցին լայնածավալ օպերատիվ հետախուզական եւ հնչական միջոցառումներ, համագործակցելով ոստիկանության կենտրոնական բաժնի ծառայողների հետ եւ իրացնելով ստացված օպերատիվ տվյալները քրեական ոստիկանության գլխավոր վարչության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի եւ հատուկ նշանակության վարչությունների ծառայողները մեկնեցին Սյունիքի մարզ, որտեղ նրանց միացան ոստիկանության կապանի բաժնի ծառայողները։ Մեկնեցինք Սյունիքի մարզի այն հատվածը, որտեղով ըստ տեղեկությունների պետք է անցներ այդ անձը։ Հուլիսի 10-ին երեկոյան դարանակալեցինք նշված հատվածում։ Որոշ ժամանակ անց նկատեցինք զինվորական համազգեստով զինված մի տղամարդու, որը ուսապարկով անտառով շարժվում էր դեպի Սյունիքի մարզի Սրաշեն գյուղ։ Ոստիկանները շարունակեցին հետևել կասկածյալի շարժը։ Նա զինված էր, քննարկվեցին վնասազերծման տարբերակներ, ու քանի որ կասկածյալը շարժվում էր դեպի հայկական գյուղ, որոշում կայացվեց բռնել նրան այն պահին, երբ ձորից դուրս կգա ավտոճանապարհ։ Օպերատիվ խմբերից մեկը դարանակալեց նշված հատվածում։ Անտարից դուրս գալուն պես քրեական ոստիկանության գլխավոր վարչության հատուկ նշանակության վարչության ծառայողները վնասազերծեցին տղամարդուն և զինաթափեցին։ Տղամարդը պետական սահմանը ապօրինի հատելու և թմրամիջոց տեղափոխելու կասկածանքով բերման ենթարկվեց ոստիկանության կապանի բաժին, այդ ընթացքում դիմադրություն ցուցաբերելով ոստիկաններին։ Ճշտվեց ինքնությունը ազգությամբ ադրբեջանցի Իրանի Իսլամական Հանրապետության 24-ամյա բնակիչ, նրա ուսապարկից հայտնաբերվեց 4 կիլոգրամ 865 գրամ հերոին տեսակի թմրամիջոց, հայտնաբերված զանգվածն ու հրացան ուղարկվեցին փորձաքննության։ Զննեցինք նաև նրա անցած տարածքը։ Անտառում հայտնաբերեցինք նրա մյուս ուսապարկը, ինչի մեջ կային ջրող շշեր, սննդամթերք, զինվորական մեկ այլ համազգեստ, դիմակ, կրխարկ և բջջային հեռախոս։ Հարուցվել է քրեական գործ, Իրանի Իսլամական Հանրապետության ազգությամբ ադրբեջանցի 24-ամյա տղամարդը կալանավորված է, քննությունը շարունակվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։